pasa in parte che in Gesù Cristo, Signore, gloria al Padre Gesù. Amen. Հովանու ավետարանում, Հովանու 5-րդ գլխում 19 համարից այսպես ասում. Իսկ Հիսուս ասեց նրանց, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, որդին ինքն իրենից ոչ մի բան չի կարող անել, միայն այն, ինչ որ հայրն է անում, որտեղ ինչ որ նա անում է, նմանապես որդին նույնը անում է. Հիսուսը, որ Հիսուս էր, ինքը, որ Տեր էր, երկին երկիր արարող Աստված, որ եկավ աշխար, ասեց, որդին ինքը իրանով ոչ մի բան չի անում, այլ հայրը ինչ որ անում է, նույնը տեսնում է և անում։ Բայց ես ուզում եմ կարդամ Հովանու ավետարան 15-րդ գլխի հենց առաջի համարից, Եվ որի վրա էլ մի քիչ կանգ կառնենք և կզրուցենք սրա մասին, առաջի համարից 15-ի, ես եմ ճշմարիտ որդը, և իմ հայրս մշակն է, ամեն ջուխ, որ իմ վրաս է ու պտուղ չի բերին, կտրում է նրան, նա որ պտուղ է բերում, մաքրում է նրան, որպեսի էլ ավելի պտուղ բերին։ Հիսուս Քրիստոսը շատ պարզ շեշտեց, որ ես որդն եմ, ճշմարիտ որդը, ճշմարիտ որդը, և դուք ճյուղերն եք, իսկ հայրը մշակն է, հայրս մշակն է, և ասմա այն ճյուղը, որ իմ վրաս է, բայց պտուղ չի բերում, հայրը կտրում է նրան, բայց ասմա նա, որ պտուղ է բերում, հայրը ինչ է անում, մաքրում է, որ ալ ավելի պտուղ բերի, ալ ավելի պտուղ բերի։ Հիմա, քույրեր և պայրներ, աշխարի վրա շատ ծառեր կա, աշխարի վրա շատ բազմահազարանոց տեսակի ծառեր ու պտուղներ կան, բայց Աստվածաշունչը խոսում է երկու տեսակ ծառի արմատի մասին, առաջինը խոսում է ճշմարիտ որդի մասին կամ ճշմարիտ ձիթենու մասին, և երկրորդը խոսում է թունավոր և դառը արմատի մասին կամ չար ծառի մասին։ Ես Աստվածաշնչից համարներ կբերեմ և մենք կտեսնենք, որի արդյունքը որն է։ Ընդհանրապես, այստեղ որ կարդացինք, ասում է, նա որ իմ վրաս է և պտուղ չի բերում։ Գիտեք, մենք բոլորս էլ գյուղում ապրել ենք, բոլորս է գյուղի հետ շփում ունեցել ենք, և բոլորս է գիտեք, որ կա ճյուղեր, որոնք պատպաստ են անում ծառի վրա, ճյուղեր կա, որ կպնում է, ճյուղեր կա, որ չի կպնում, ճյուղ կա, որ կպնում է, և սկսում է բողբոջել, տերև տալ, հետո պտուղ տալ, ճյուղ կա, որ ոնց դրել են, այդպես է մնում է և չորանում, կոկում հանում են այս ճյուղին։ Եվ Հիսուս Քրիստոսը ասում է, որ ես որդն եմ, բայց իմ վրա կան ճյուղեր, որոնք պտուղ չեն բերում, իմ վրա կան ճյուղեր, որ կպած չեն ինձ։ Ես ուզում եմ կարդամ ավետարանից ու տեսնենք, ոնց կարա դա այդպես լինի։ Հրոմեացիս 11-րդ գլխում, 16 համարից եսպես ասում Սուրբ գիրքը, արդ եթե երեխային սուրբ է, նաև զանգվածը, և եթե արմատը սուրբ է, ուրեմը ճուղերն է, եթե երեխային սուրբ է, նաև զանգվածը, եթե արմատը սուրբ
է, ուրեմն ճյուղերն է։ Եթե այն ճյուղերից մի քանիսը կոտրվեցան, ուտով որ վայրենի ձիթենի էր, նրանց վրա պատվաստ պեցար, ու ձիթենու արմատին և պարարտությանը հաղորդ եղար, գրված է, ճյուղերի դեմ մի պարծենա։ Ուրեմն Աստվածաշունչը խոսում է մի կարևոր բանի մասին, որ ոչ միայն Քրիստոսին տեր դավանել է պետք, այլ նաև այդ կյանքը ապրել քուրեր եղբայրներ։ Ինչի համար, որտեղ այստեղ խոսում է, եթե արմատին ու պարարտությանը հաղորդ եղար, այսինքն ճյուղը ո՞նց է հաստատվում որդի վրա կամ ձիթենու վրա կամ ծառի վրա, ո՞նց է հաստատվում, երբ որ նրա արմատին ու պարարտությանը հաղորդ է լինում։ Իսկ եթե հաղորդ չի լինում, այդ ճյուղը սկսում է չորանալը և հանում է այդ ճյուղին ծառի վրայից։ Իսկ եթե որ ճյուղը հաղորդ է, ո՞նց ենք իմանում, որ այդ ճյուղը հաղորդ է։ Այդ ճյուղը տալիս է այն պտուղը, ինչ որ կա այդ ծառի մեջ, ինչ որ կա այդ ծառի մեջ, այդ պտուղն է տալիս է ճյուղը։ Դրա համար գրում է, եթե երեխային սուրբ է, նաև զանգվածը, եթե արմատը սուրբ է, ուրեմն ճյուղերն է։ Հիմա բերեք նաև մեր կյանքի մեջ քուրեր եղբայրներ, մեր ապրած կյանքը, մեր քայլերը, մեր գործերը, մեր խոսքերը, եթե սուրբ են, սրբությունից են բխում, նշանակում է մենք, ուրեմն հաստատված ենք Քրիստոս որդի վրա, մենք հաստատված ենք այն բնական ձիթենու վրա, և ընտեղի նրա արմատին և պարարտությանը հաղորդ ենք լինում մենք, արմատին և պարարտությանը հաղորդ ենք լինում մենք, իսկ եթե կամ գնալով չորանում ենք, կամ էլ սկսում ենք ուրիշ պտուղներ բերելը, դրա մասին հետո կխոսանք, եթե սկսում ենք չորանալը, նշանակում է, որ մենք հաղորդ չենք այդ արմատին և նրա պարարտությանը հաղորդ չենք։ Պողոս առաքյալը Կողոսացիս թղթում շատ պարզ գրում է, Կողոսացիս 2-րդ գլուխ 6-րդ համարում, ուստի ինչպես ընդունեցի Քրիստոս Հիսուս Տերը, այնպես քայլեցեք արմատ կապած նրա վրա հաստատված, նրա վրա շինված։ Ասպա ինչպես որ ընդունեցի Հիսուս Քրիստոս Տերը, ու շարունակությունը ասում քուրեր եղբայրներ, այսօր մենք շատերս հավատված ենք այստեղ, շատերս առաջի անգամ ենք եկել, շատերս երկրորդ անգամ, 10 տարի, 50 տարի, բայց Պողոս առաքյալ ասում է, ինչպես որ ընդունել ես Հիսուս Քրիստոս Տիրոջը, դու պիտի առաջ գնաս արմատ կապես նրա վրա, արմատ կապես, մարդ կա, մի ամիս է գալիս է, կամ մի քանի ամիս է գալիս է, այս մարդու կյանքի մեջ երևում է սուրբ հոգու պտուղները, բայց մարդ կա 10 տարի, 20 տարի, 30 տարի գալիս է, բայց նրա մեջ չի երևում սուրբ հոգու պտուղները, չի երևում։ Ինչի համար, որտեղ մարդը չի արմատավորվել Քրիստոսի վրա, իր արմատները չի երկարացել Քրիստոսի վրա, նրա արմատի և պարարտությանը հաղորդ չի եղել։ Եփեսացիս 3-րդ գլխում էլ նույն բանը ասում, Եփեսացիս 3-րդ գլխում 17 համարում, որպեսզի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի և դուք սիրով արմատանաք ու հաստատվեք, արմատանաք ու հաստատվեք, ինչքան կարևոր է հոգևոր կյանքի մեջ արմատները գցես Հիսուսի մեջ, ինչքան կարևոր է ով մարդ Աստծո, որ դու արմատավորվես Հիսուսի վրա, արմատավորվես, որտեղ քիչ առաջ կարդացինք Ռոմեացիս թղթում, ասում է, եթե դու այդ արմատի, այդ պարարտության
հավիտյան այդ կյանքը քո մեջ ունեցար, նայ Հովանես թղթում է, Հովանու ավետարանում ասում, դու պիտի կտրվես, դու պիտի կտրվես եւ քո տեղը մեկ ուրիշը պիտի պատվաստի, մեկ ուրիշը, մենք բոլորս դա գիտենք, երբեք ոչ մեկը չորացած ճյուղը ծառի վրա չի թողը, մի քանի օր առաջ մեր Վաշինգես պայրը ծառերը ետում էր, ասեմ Վաշիկա, բերես ինչ ես անում, Աստված չորացածները հանում է, որ չխանգարի մնացածներին, չխանգարի մնացածներին, գիտեք, երբեք խելացի մարդը չորացած ճյուղերը չի թողում ծառի վրա, որքան առավել մեր Աստվածը, որ ինքը ամենաիմաստուն, ամենաբարի մշակն է, եւ նա տեսնում է, որ որդի վրա այն ճյուղը, որ պտուղ չի տալիս, կտրվում է այդ ճյուղը, քուրեր եղբայրներ, այդ ճյուղը անպայման կտրվում է, Աստված ուզում է, որ մենք հաստատվենք իր վրա, ու բարի պտուղ բերենք, քուրեր եղբայրներ, բարի պտուղ, եւ ավետարանում գրված է, Հուկաս ավետարանում շատ հետաքրքիր ձևով Հովանես Մկրտիչը ներկայացնում է այսպեսի խոսքեր, Հուկաս ավետարան, երրորդ գլխում, ին համարում, ու շատ ինեսեք շատ կարևոր խոսքերա, ալ հիմա կացինը ծառերի արմատի քով կդրվի, ուստի ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, պիտի կտրվի ու կրակը պիտի ձգվի, ասմա հիմա արդեն, ինչի ա գրում, հիմա արդեն կացինը արմատների մոտ ա դրված, արմատների մոտ, այսինքն այդ հիման ինչ ա նշանակում, որև որ Հիսուսը եկավ աշխարհ, Հիսուսը արդեն մարդկանց սրտերի մեջ ա գործանում, մարդու թաքնված տեղերում ա գործանում, ես կարամ արտաքինից ցույց տամ շատ լավն եմ, բարի եմ, չգիտեմ սուրբ եմ, բայց Հովանես Մկրտիչ ասում ա, ալ հիմա կացինը ծառի արմատների մոտ ա դրվում, որ այն ծառը, որ բարի պտուղ չի բերում, կտրվում ա եւ կրակն ա գցվում, կտրվում ա եւ կրակն ա գցվում, գիտեք, ուզում եմ մի քիչ խոսամ այդ չար ծառի մասին, չար ծառի մասին, ուրեմն երկրորդ օրինաց, քսանգիներոտ գլխում, երկրորդ օրինաց 29-րդ գլուխ 18 համարը պիտի կարդամ, 29-րդ գլուխ 18 համար, չլինի որ ձեր մեջ այլ մարդ կամ կին մարդ կամ ազգատող կամ ցեղ մգտնվի, որ իր սիրտը մեր Տեր Աստծուց խոտորի խոտորեցնելով երթա այն ազգերի ասպասներին ծառայություն անի, չլինի որ ձեր մեջ թույն ու դառնություն բերող արմատ գտնվի, տեսեք Աստված պարզ խոսում է, որ այն մարդը, այն կինը կամ այն մարդը կամ այն ազգը, որը որ կենդանի Աստծուն թողում է եւ իր սիրտը խոտորեցնելով ուրիշ աստվածների ա պաշտում, ուրիշ աստվածների հետևից ա գնում, աշխարհային ճանապարհների ա փնտրում, այդ մարդում մեջում, մեջ առաջանում ա թույն ու դառնություն բերող արմատ, եւ այս մարդը այդ արմատից արդեն, երբ որ սնվում ա, իր բերած պտուղը մեղքն ա, թույնն ա, դառնությունն ա, նախանձն ա, եւ դրա նման շատ բաներ, եւ Եբրայեցի թղթում վերջի համարն եմ կարդալու, Եբրայեցի թղթում շատ պարզ Պողոս Առաքյալը դրա մասին նորից շեշտում ա, Եբրայեցի 12-ի 15-ում, զգուշացեք, չլինի որ մեկը Աստծո շնորհքից հետ մնա, չլինի որ դառնության արմատ վեր ելնելով ձեզ նեղի ու նրանով շատերը պղծվեն, տեսեք Պողոս Առաքյալը Սուրբ Հոգով հիշացնում ա այն խոսքը, որը որ մի քանի հազար տարի առաջ ասել էր Մովսեսը Իսրայելի ժողովրդին, այս նույն դառը արմատի մասին խոսում ա Պողոս Առաքյալը, եւ ասում ա Աստծո շնորհքից հետ մնա, ինչ ա նշանակում սա, որ մարդը կարա Աստծո շնորհքը թողա եւ գնա իր մարմնի ցանկությունների հետևից, գնա չակերտավոր աստվածների հետևից,
Մենք տեսնում ենք այս երկրի վրա ինչքան միլիոնավոր չհասպածներ կան եւ մարդիկ գնում են դրանց հետևից։ Այդ չհասպածը կարա լինի քո քինը, կարա լինի քո ամուսինը, կարա լինի քո ղեկավարը, կարա լինի քո ճիշտ եւ ինչը։ Եվ դու նրան ապավինելով, նրան հուսալով քո մեջ առաջանում ա թույնավոր ու դառը արմատ։ Եվ Պողոս Առաքյալ ասում ա, ինչ արեք, զգուշացեք, որ եթե այդ արմատը վեր ելնի, ձեզ էլ պիտի ներվի և նրանով շատերը պիտի բղծվեն։ Դրա համար այսօր քուրեր եւ պայներ, մենք պիտի ուշադրություն անենք մեր արմատները ում վրա է հաստատված, մենք որ արմատի հետ ենք հաղորդ և նրա պարարտությանը, որի հետ Հիսուս Քրիստոս ճշմարիտ որդի վրա ենք հաստատված, նրա պտուղներն ենք բերում, թե հաստատված ենք այդ դառը ու չար արմատի վրա, որ ասում է կացինը դրված է այդ արմատների մոտ։ Այսօր մենք պիտի ուշադիր ենք մեր քուրեր եւ պայներ, եւ մեր կյանքը, մեր կյանքի բերած պտուղը պիտի ունենա, թող տիրոջ անունը փառավորվի։ Եթե ասում ենք, որ այդ սուրբ արմատին ենք հաղորդ, պիտի մեր ապրած կյանքը սուրբ դառնի։ Եթե ասում ենք, այդ ճշմարիտ արմատին ենք հաղորդ, պիտի մեր ապրած կյանքը ճշմարտություն բխի, ճշմարտություն ցույց տա։ Իսկ եթե հակառակն ա, դու քեզ մի խափի, դու քեզ մի խափի, քանի տարի ա ուզում ես արի, դու քեզ մի խափի, սկսի ապաշխարելը, սկսի փոխվելը, փոխի արմատը, գնա ուրիշտեղ, գնա ուրիշ արմատի վրա։ Հիսուսն ասում ա, որ դու ունես հնարավորություն, որպես վայրի ցիթերի պատվաստվելու այդ բնական ցիթերու վրա, ունես հնարավորություն, մի ուշացրա, եթե տեսնում ես քո կյանքից դառնություն ա դուս գալիս, չար նախանձ ա դուս գալիս, դու մի շարունակի, մի հաստատվի դրա վրա, թող այդ կյանքը, ասա Տեր, ես քո վրա եմ ուզում հաստատվել, քո վրա, որտեղ քեզանից բարություն ա բխում, քեզանից սեր ա բխում, քեզանից խոնարհություն ա բխում, ներում ա բխում, ես քո վրա եմ ուզում հաստատվել, որտեղ վերջում հավիտենական կյանքն ա պահված այն մարդկանց համար, ովքեր պտուղ կբերեն ու իրանց պտուղը կմնա հավիտյան, թող Տիրոջ անունը